Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահության այսօրվա նիստում միանգամից երկու ինստիտուտի տնօրեն ընտրվեց։ Կենսաքիմիայի ինստիտուտի տնօրենի թեկնածուն մեկն էր, գործընթացն էլ անցավ համերաշխության ու փոխմբռնման մթնոլորտում։ Նախագահության նիստին մասնակցում էր 15 անդամից 14-ը։ Ինստիտուտի տնօրենի պաշտոնակատար Ալվարդ Անտոնյանը ընտրվեց միաձայն։ Այլեր պատկերը փիլիսոփայության, սոցիոլոգիայի և իրավունքի ինստիտուտի դեպքում։ Բավական բուրն էին թե ընտրության, թե դրան նախորդած փուլերը։ Տնօրենի պաշտոնակատար և նույն պաշտոնի հավակնորդ Անահիտ Ջիջյանը աշխատակազմի առաջադրած թեկնածուն էր։ Նրա կողմնակիցները ղեկավարությանը մեղադրում էին ամեն կերպ այլ թեկնածու հակադրելու փորձերի համար, նույնիսկ օրակարգ խախտելու ճանապարհով։ Ղեկավարությունն էլ իր հերթին էր մեղադրանքներ ուղում Անահիտ Ջիջյանին։ Նրան վերագրում տարբեր խախտումներ, նշում, որ աշխատանքի է ընդունել գիտաշխատողների, որոնք ատեստավորված չեն եղել։ 20 օրվա ընթացքում Տիկին Ջիջյանը ընդունել է 9 աշխատող, այդ թվում իր ընտանիքի 2 անդամների, և էլի ինստիտուտում աշխատող Պաշտոնակից մեկի ընտանիքի անդամների ընդունել է գիտքարտուղար, որը երկրորդ ձեռքն է, որը ունի գիտական դաստիճան։ Հայագիտության և հասարակական գիտությունների բաժանմունքի բյուրոն էլ առաջադրել էր տնօրենի իր թեկնածուն Էմիլ Օրդուխանյանին։ Ակադեմիայի նախագահությունը այսօրվա ընտրության ժամանակ նախապատվությունը հենց նրան տվեց։ Քաղաքական գիտությունների թեկնածու դոցենտ Էմիլ Օրդուխանյանը ստացավ 9 կողմձայն, փիլիսոփայական գիտությունների թեկնածու դոցենտ Անահիտ Ջիջյանը 3։ Այդ ընտրությունը փակ էր, գաղտնի էր, հետևաբար մենք որևէ իրավունք չունենք ասելու, որ ինչ որ մի խախտում եղել է։ Այլ հարց, որ երբ որ ներկայացնում են, կարելի է այնպես ներկայացնել, ա մարդիկ են ընդունել, բայց գիտնականների են ընդունել, փողոցից մարդ չի ընդունել, չի ընդունել հավաքարար, չի ընդունել էլեկտրիկ, չի ընդունել, չգիտեմ, լաբորանտ։ Ակադեմիայի նախագահության նիստում կարևորվեց, որ նոր տնօրենի օրոք ինստիտուտում համերաշխությունը չխաթարվի, որքան էլ շատերը դեմ են եղել Օրդուխանյանի թեկնածությանը։ Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահ Աշոտ Սաղյանը խոսեց այս ինստիտուտներում սպասվող կառուցվածքային փոփոխությունների մասին։ Օրինակ, կենսաքիմիայի և մոլեկուլային ինստիտուտի հենքի վրա նախատեսվում է ստեղծել գերազանցության կենտրոն։ Աշխատակազմը դա դրական է գնահատել։ Փիլիսոփայության, սոցիոլոգիայի և իրավունքի ինստիտուտն էլ նախատեսվում է ներառել մեկ այլ կենտրոնի մեջ։ Հայագիտության բաժանմունքում ունենք 10 ինստիտուտ, այդ 10 ինստիտուտների հենքի վրա ստեղծելու ենք մենք 6 կենտրոն, այսինքն այնտեղ էլ է կենտրոն ստեղծվելու, մոդելը կա, մենք նախագահության ղեկավար կազմի հետ քննարկել ենք, բայց դեռևս կոլեկտիվ հետ քննարկում չի արվել։ Սաղյանը նկատեց, որ Օրդուխանյանի ծրագրում այդ մոտեցմանը համահունչ դրույթներ կային։ Բացի այդ, ըստ նրա, ընտրված թեկնածուի ծրագիրը ավելի ժամանակակից էր ու դեպի ապագա տանող։ Աննա Զախարյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։